Համապոր Եվորփո Եվոփուի Սրփո Ամեն Գոչում եմ ձեր սիրելի եղբայրներ եւ քույրեր Աստուծո ոգին մեր վրա ալա Հանա մեր միտքերը եւ կարողանանք հասկանալ իր խոսքը Ուրեմն Կացինք Տեր Հիսուսին քնացինք եւ ուսինք որ հոգնացենք հանքիս տուր մեզի Անալ մեզ սավոր հանքիս կուդամ ցեզի եկեք ինձի փոլոր հոգնածներ եւ թերնավորվածներ բայց ինչ պետք գնեք սովորեք ինձնից պիտի սովորեք սեր հանքստությունը այդպես կուկա որովհետեւ ցեզ անանքիս նորը ինչ է այս աշխարհեն սեր փերածներն են այն հասկացությունն է որ դուք ձանորեն գրեք հետեւաբար որպեսի թեթևանակ պետք է աստվածային դեսանկյունից դիտեք թթկերի եւ ճշմարտությունների ամբողջ աշխարհը որ ես պիտի դամ եւ Տեր Հիսուս մեզի խոսեցավ որ այս աշխարհի մեջ արժեքները դակու վրա եղած է քղի վայր իջած է ամենեն կարևորը ամենեն ցած չերը ամենեն այն կարևորը քլուխ եկերը եւ մենք կսպաղինք այն բաներով որ պիտի գործունցնենք ուշ կամ գանուխ պիտի երթա բայց անոնց հետ կգրվինք անոնց համար կպայքարինք իրարու աչք կգհանենք անքուն գիշերներ կանցնենք բայց այն բանը որ մնայուն է միշտ մեզ հետ պիտի մնա հավիտենական դերբով մեզ հետ պիտի մնա անոր հետ շատ հող չենք տանի կարծես թե կարևոր չէ ուրեմն Տեր Հիսուս մեզի կսովեցներ գսեր որ քեզ մեջ չարնվելիք ամենեն կարևոր բանը ընդրե անիկա Մարիամի փաշինն էր հետո Տեր Հիսուս մեզի պիտի ասե որ պետք է աբաշխարեք Աբաշխարությունը ինչ է թարնալ է սխալ գողում երկաս հետո կհասկնաս ճիշտակարակ ուղղությամբ ետ կթարնաս ուրեմն այն անձը որ կսորվի աշխարը դալիք պան մչունի եւ բոլոր ճամփաները կգտրվին չերեզ մանով միայն հետի վեր ճամփամը գա կանու Այնադեն մենք կսկսենք աշխարից թեպի աշխարհ, թեպի աստված թարնալու։ Ուրեմն հավատացյալի ճամփան ուսինք ընդհանրական երբով ինչ է, աբաշխարանքի ճամփան է։ Այդ ուսինք հավասար չէ անպայման կրոնամոլ ուլալու, ամբողջ կյանքը սուքի մեջ ծոմապահությամբ անցնելու, աբաշխարանքը մեկ ժամ չէ, չորեքշաբթի ուրբաթ օրերու դա մեծ պահքի չէ, հավատացյալի ամբողջ կյանքը ինչ է, աբաշխարանք է, որովհետև թեպի աստված գնալ է։ Հետևաբար հարսանիքի եղած ադենը տալ աբաշխարանքի է։ Բարած ադենը տալ, երկած ադենը տալ աբաշխարանքի մեջ է։ Թեպի աստված կացած քու բոլոր ուղիդ աբաշխարանքն է, եւ այդ աբաշխարանքի մեջ պիտի սորվես երկու բան։ Թուն քեզ պիտի ճանչնաս եւ աստված պիտի ճանչնաս։ Ամեն օրը պիտի օգնե այս երկու կլավ ճանչնալու։ Եվ երբ որ մենք մեզի կճանչնանք, Տեր Հիսուս մեզի ինչ կսորվեցնե, ասե որ թուք գեղեցավոր եք, թուք երգերես եք, թուք պան մը գսեք, գսեք որ պանի մը գհավադակ, այդ հետո ամիջապես ուրիշ պան գնեք։ Սրտուք ճեղկված հոգի մնեք, երկուքի փաշն վերև, դժվար է ասիկա ընդունի, գերձավոր փարը եք որ կորզածեք, ուրիշի համար, չուրին մարսելի է, բայց եք որ դու անցիտ մասին մտածես, ու քիչ դժվար է, որովհետև մենք հայելիի մեջ նայիր, եւ մենք մեզի միշտ լավ երևակայել ուսենք, բայց Հիսուս կսե որ, եթե չես հասկնար, որ երկուքի փաշնված ես տուն, եւ սիրդիտ խոշոր մեկ մասը մեղքին, Եվ ջիրքերում պաշտված է, այնադեն գրնաս շատ սխալին, հետո թուն կեզի կամ պաստանես կը գենաս, ուրեմն անցյալ շապատ խոսեցանք այս գետի մասին, և ուսինք որ այդ պաժամունքը գրնա միայն սուրքոքի գրագը միացնել, որ անոր մասին բիլի խոսինք մենք առաջիկա մեր
Karus Nerun. Pais ay so bidi şavuna gen menk nesim iki çiye vız cançnal. Merdi garutun nere cançnal. Ben Hüsus inç dünemesi, inç güze vor menk mesnit cançnal ve şıt gen ait. Mateos kısa nerot kuluk kısa nin nerot hamaren gartam. Yergu kuyveru kuşuş kutuyuna. Եվ երբ նրանք Երիքովից դուրս էին գալիս, Հիսուսի հետևից բազում ժողովուրդ գնաց, և ահա երկու գույրեր նստած էին ճանապարհի եզերքին. Երբ լսեցին, թե Հիսուս անցնում է, աղաղակեցին ու ասացին, որ մեր մեզ Հիսուս Տավթի որդին. Եվ ամփոխը հանդիմանեց նրանց, որ լրեն, իսկ նրանք առավել ևս աղաղակում էին, և ասում, որ մեր մեզ դեր Տավթի որդի. Հիսուս դեղում գանգ արավ, գանչեց նրանց և ասաց, ինչ եք կամենում, որ սեզ անեմ, նրան ասեցին, որ մեր աչքերը բացվեն, դեր. Եվ կտալով Հիսուս թիբավ նրանց աչքերին, և նրանք իսկույն տեսան, և քնացին նրա ետևից. Ուրեմն ասիգա իստեղամ բժշկության հետքմն է, դեր Հիսուսի բժշկության շատ մղրաշկներից մեկնալ ուրերու ինչն էր, աչքը հանալն էր. Սակայն Հիսուս ինչ հրաշք գործեց մարմնապես, անիգա հոգեգան արունչություն ունի, հոգեգան դեսանգյուն ունի նաև, այլափանական իմաստ ունի։ Ուրեմն դեր Հիսուս եկավ գույրերու աչքը հանալու։ Հիմա բիդեսեք, որ մենք գույր չենք պարկասություն, մենք տեսնում ենք, հետևաբար Հիսուս այդ հրաշքները գործեր է, որում ուրա որ գործվել է շատ լավ, մարդու ուրախացած է։ Բայց Հիսուս նայեցեք Հովանու ավետարանի մեջ ինչ է ասում։ Եվ Հիսուս ասաց, «Թադաստանի համար եկա այս աշխարհը, որպեսզի ովքեր չեն տեսնում տեսնեն, և ովքեր տեսնում են կուրանան»։ Հարիսեցիներից ոմանք, որ Հիսուսի հետ էին, այդ լսեցին ու նրան ասացին, «Միթե մենք էլ գույր ենք»։ Հիսուս նրանց ասաց, «Եթե գույր լինեիք, դուք մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում ենք, և ձեր մեղքը ձեր մեջ հաստատ է մնում»։ Ուրեմն Հիսուս կսեղ, որ ես եկա, որպեսի գույրերը տեսնեն, տեսնողներ նալ կուրանան։ Հայտապ թե Հիսուս հոստը այլափանական երբով կխոսի, երբ որ իրեն գարարգեն կսեն, որ մենք գույր ենք, Հիսուս կսեղ, որ իրավես գույրուլայի, թուք մեղ չեիք ունենար, բայց կսեղ, որ մենք տեսնում ենք, սեր մեղքը սեր վրա մնում է։ Ուրեմն սիրելիներ, երբ որ մենք Հիսուսին երթանք, իր ձունգերուն առջև նստինք, Հիսուս մեզ պիտի նայե, երբ պիտի սե, որ վախ վախ պիտի սեր, գույր եք թուք, թուք պիտի սեիք, չէ դեր, ես կտեսնեմ, փոլոքները կտեսնեմ ես, գարն իր կավ ուրկան անչ կտեսնեմ, մարդիկը կտեսնեմ, չէ, գույրերը ուրիշներ են, ես գույր չեմ։ Հիսուս պիտես է, որ չէ գույր ես, գույր ես։ Պետք է մենք վերստին անդրադառնանք, թե դիեզերքի գարուցին, եթե մարդուն գարուցված։ Գիտեք, եվ որ գադուի ցաքերը գծնին, չեն տեսնում, չէ։ Գծնին, բայց չեն տեսնում, աչքերը փակ է, հետո գամած, մի քանի շաբաթ հետո կպացվի և տեսնելու կսկսին։ Հետևաբար մարդուն մեջ որոշ քաներ կան, որ իրապես կամաց կամաց կպացվի։
Մենք ունենք մարմին, մենք ունենք միտք կամ ոգի, մենք ունենք նաև ոգի։ Այս բոլորն ալ իրեն հատուկ աչքեր ունեն։ Եվ մենք երբ որ գցենք, որ գտեսնենք, ընդհանրապես մարմնական աչքի մասին կխոսենք, երբեմն ալ մտային աչքի մասին կխոսենք մենք։ Բայց կա նաև հոգևոր աչք, և այդ բացված չէ մեր մեջ։ Այդ հոգևոր աչքը բացված չէ։ Եթե մենք լսենք, չէ, անոնք հոգի աչքերը չէ բացված, հոգևոր աչքերը չէ բացված։ Ուրեմն մենք, սիրելիներ, մի քիչ պետք է նաև խոսենք դիեզերքի կառույցի մասին, որպես հասկնանք ավելի լավ, թե ինչ կսենք մենք։ Այս նյութական դիեզերքը, որ մենք կտեսնենք մեր այս աչքերով, շատ փոքր է ճշմարտության։ Նույնիսկ այս տեսանելի դիեզերքի մեջ մեր աչքերը ամեն ինչ չտեսներ, չէ՞։ Մեղուները, թիթեռնիկները դարբեր կտեսնեն, շուները դարբեր կտեսնեն, դարբեր կխոտոտեն, իրենց ականջները դարբեր ցայները կընկալեն։ Ուրեմն մենք երբ որ դիեզերք ասենք, մեր ուսկայարաններով սահմանափակված դիեզերքի մասին է մեր խոսքը։ Անգետուս ինչեր կպատահի, մենք չենք դեր, անոր մենք գույր ենք։ Բայց եթե մենք չենք գիտնար անիգա, և միայն ու միայն մեր կիցածներով մենք ճամփագելենք, այնտեղ գրնանք սխալած ընլավ։ Զորնակ մեծ զոմը մտածեցեք, և նավը մտածեցեք։ Հոնդե նավի մեջ գտնվողները, նավի վերապերյալ ամեն ինչ գիտնան, այդ զորի վերապերյալ ոչինչ գիտնան, ապահով են իրենք։ Ապահով չեն։ Ուրեմն պետք է գիտնան, թե ուր գերտան, այդ նավը ուր գտանին։ Հետևաբար իրենց դեսաթաշտը, որ միայն նավակն է, իրենց այնքան ապահովություն չի դար։ Հիմա ցուցի է մեզի գսե, որ դուք գույր եք, և եզերքի մյուս կառույցները չեք տեսնում, հրեշտակները չեք տեսնում, սադանաները չեք տեսնում, մերելները, հոգիները չեք տեսնում, բազմաթիվ աշխարհներ կան ներս-ներս անցած, չեք տեսնում։ Բայց դուք կգարձեք, որ այս մոլորակը, որ դուք գիտեք ձեր աչքերով, այսքան է ամեն ինչ, և ձեր կյանքը այսքան է, հետևաբար ուստայն եմ գերտակ, այս մյուս կողմից ձեր մեջը վախ կա, որովհետև այս բոլոր տեսանելի բաները կընթանան մեծ օվկիանոսի մեջ, մեծ անքիդանելիի մեջ, և մենք չենք գիտեր իրապես այս տեսանելի աշխարհը երբ լմուններու է, երբ վերջ պիտի դա, երբ որ մեռնենք, մենք ինչ վիճակի պիտի հայտնվենք, մեր հոգին ինչ պիտի ուլա, ու պիտի երթա, ուր են այն դեղերը, որ թրողներ, թրախներ կգոչվի, չեն գիտեր։ Ուրեմն Տեր Հիսուս մեզի պիտի ասե, որ ձեր մարմնի աչքերը բաց են, այդ ձեր իմաստության աչքերը, որ միտքի աչքերը տակավին բացված չեն։ Բացվելու վրա է որոշ հավատացյալներու համար, աշխատելու համար տակավին այդ իմաստության աչքը բացված չէ։ Իսկ հոգիի աչքը, որ բոլորովին դարբեր բան է, շատ քիչերուն դրված է։ Եվ քանի որ այդ աչքերը չէ բացված, և մեզ համար միայն իրականությունը մարմնեղ են, նյութական բաներ են, մենք կգաչինք նյութականին և կմոռնանք մարմնականը։ Եվ այս վիճակը թշվախ տապա նույնիսկ ամենեն խորունք հավատացյալ երբեմն ինչ կնե, անհանգիստ կնե, երբեմն կասկածի կխրե։ Ուրեմն ես այսօր ցեզի այսպիսի թեպքերի մասին խոսել ուզեմ, 5 դագարանի մարգարեներեն, Եղիսե մարգարեի, որ Եղիա մարգարեի աշակերտ ուներ ինքը, այդ զորավոր մարգարեներեն մեկն է, Բայսարադեսության, Հերադեսության շնորհ ուներ Աստուծո։
Քրիաներու մարգարեը, ինչպես այսօր այնադեն ավ Սուրիայի հետ Քրիաստանը շարունակ պատերազմում է չէ։ Եվ Ասորի թագավորը գուզար Քրիա թագավորը մեր սին է, ուրեր դարներ, հետո փանակ ուղարդը։ Ուրեմն այս երեսա մարգարեն Քրիա թագավորին կսկուշացներ, գսար որ մի երթարգունդեր զուղակտա, եմ ճիշտ վերջին վարդյանին իրաբես կպրդուվեր։ Մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ իվերջո Ասորի թագավորը կփարգանա իր նախարարներու եւ այլն, գսար որ ձեր մեջը լուրվես մգա։ Ինչ որ մենք կխոսին կհասնե Քրիա թագավորը։ Եվ անոնցնե մեկ ընսա որ չէ, այդպես չէ դսե։ Հոնդեր դսե իրենք շատ զորավոր մարգարեն ունին, մենք այս ներքին սենյակների մեջ ինչ խոսում ենք, թագավորին լուր գա, լուր գա։ Ասորստան թագավորը գսա որ լավ դսե, քանի որ այդ մարդը գաբրի, մենք մեր քորզերու մեջ չենք գնահաճողը, դետ կանի գա սերկ անցնեն։ Ուրեմն սերկ անցնելու համար թանակ մի բուարդը, անոր ապրած քյուրին։ Ուրեմն չորրորդ թագավորած վեցերորդ գլուխն է։ Նա Ասորեստանի թագավորը ուղարկեց մարդադարձեր, երիվարներ և ուժեղ զորք։ Սրանք եկան և գիշերը բաշարեցին քաղաքը։ Արավոտ գլուխ Եսեյան զատնեց և դուրս եկավ, որ պաշտամունք կատարի։ Նա տեսավ, որ զորքը երիվարներով և մարդադարձերով բաշարել է քաղաքը։ Սպասավորը նրան ասաց, «Դեր, ի՞նչ մի դուանենք, մերանք մենք»։ Եսեյան ասաց, «Մի վախեցիր, քանզի մեզ հետ եղողներ, մեզ հետ եղողները նրանց հետ եղողներից շատ են»։ Եվ Եսեյան աղոթք անելով ասաց, «Դեր, բաց այս սպասավորիս աչքերը, որ տեսնի»։ Դերը բացեց նրա աչքերը և նա տեսավ, որ Եսեյի շուրջը լերը լի էր ձիերով ու հրեղեն մարդադարձերով, որոնք եկան նրա մոտ, Եսեյան սկսեց աղոթել տիրոջ ասելով, «Հարվածիր այս ազգին, որ շիրք առնա»։ Եվ դերը ինչպես ասել էր Եսեյան հարվածից նրանց և շիրք առցրեց։ Եվ Եսեյան ասաց թշնամու զորքին, «Այս չէ ճանապարհը և այս չէ քաղաքը, եկեք իմ ետևից և ես ձեզ կտանեմ այն մարդու մոտ, որին փնտրում եք»։ Եվ նա դարավ նրանց Սամարիա։ Եվ երբ մտավ Սամարիա, ասաց Եսեյան, «Դեր, բաց նրանց աչքերը, որ տեսնեն»։ Եվ դերը բացեց նրանց աչքերը ու տեսան, որ իրենք Սամարիայի մեջ են։ Եվ երբ սրայերը արքան տեսավ նրանց, ասաց Եսեյին, «Սպաննեմ ամենը, սպաննեմ սրանց»։ Եսեյան ասաց, «Մի սպաննիր, սպանել դարող ես նրանց, որոնց քո սուրով և աղեղով ես քերի վերցրել, նրանց առջև հաց ու չուրթ իր, թող ուդեն ու խմեն, արձակիր նրանց, թող քնան իրենց տիրոջ մոտ»։ Եվ նրանց առաջ ճաշ դրեց, և նրանք կերան ու խմեցին, արքան նրանց արձակեց, և նրանք քնացին իրենց տիրոջ մոտ։ Ասորիների ողոպտիչ զորքը այլևս Իսրայելի երկրի վրա չարձակվեց։ Ուրեմն հասկացաք ինչ եղած է, երբ որ մարգարեն գնել է և կտեսնե այդ զորքը, ինքը ինչն էր, չի վախենում, այդ սպասավորը վախենում է, ինչու համար, որովհետև առանցին ռիսկ է, ես ասելով ձեր մակ մտակովը, եթե մրաշներ մրաշներ ու կորձ է, բայց այս ծիագարքերը, ծիերը, թաժան մարդիկ, հսկուները և այլն, բիտը արնենը մա տախսը գդորը բիտը պաժնեն դրենց, և գվախնա։ Եվ կսե որ ես եմ մի վախնար, մեզի հետ եղողները ավելի շատ են, կան իրենց նրանց հետ եղողները։
հարգավթը մարգարեն նսանիկա, բայց ինքը շահա չգնար հավատում, թողտովալ ինչ մին է նշավնակը։ Եվ մարգարեն դեսնելով իր խերջ սպասավորի, որ աշագերն է նաև, իր աղոթում է, որ իր աչկերը պացնում և դեսնե, որ իր խոսկը շիրակ խոսկ է։ Միզ հետ եղողները, նրանց հետ եղողների ծավերի շատ են։ Եվ դաղոտ է, որ աչկերը պացվի, մեկ ենը մեկ ուսպասավոր գտեսնե, իր դիեզեր գնթարցակվի, գտեսնե ուրիշ առարացնե, գրագեն շինված, զորքեր, գարքեր, վեշտակներ, շրջաբադեր են, իրենց շրջաբադող զորքը, ավելի շատ, պազմաթի, և այն ադեն գհանքստանը։ Եվ հետո մարգարեն գաղոտ է, որ այդ բոլոր թանագին աչկերին չլան գուրանան։ Եվ գարնա անիկա մանուկներու պես գտանի Իսրայելի թանագի մեջ։ Եվ թակավորի իր աչկերին չէ ավադար արգավտը, ուզամմենի ըսպաններ կրգվի, բայց մարգարեն ոսկե ասուզոդամքով ինչ կսէ, չէ, ուրեմն Քրիշնամիտ պիտի սիրես։ Եթե մենք գսեն, չէ, ինգ դագարանի մեջ միշտ թաժան աստված գա, սա գա, Քրիշնամին սիրել, միայն Հիսուս սովեցուց, չէ, ինգ դագարանի մեջ ալգա։ Նայեցեք ոսպե թակավորին գսեն, որ չէ, սեղան բիտի գսես, բիտի ուդեմ, բիտի խմեմ, հետո դում բիտի արձայես։ Եթե թակավորը գնդունի, եթե հետո արդեն Քրիշնամին գհաղթեն իրապես, պարիքով։ Հիմա հոստը մեզի հետաքրքրողը սիրելիներ, մեզի հետ եղողները ավելի շատ են, քան թե նրանց հետ եղողները։ Բայց մենք ուդեից գիտենք ասիտան, այս քիրքը ասում եմ ասում, այսինքն երեսեի պես սկսի այս, այս քանի որ մենք չենք տեսնում, մեր սիրելու մեջ ինչ կա, թող կա, վախ կա։ Հետևաբար մենք չենք անդրադառնալ, որ իրապես Աստված մեզի պես հրեջերու հետ կսպաղի, այսինքն Աստված ավելի մեծ գործեր ունի, արդյոք ես առանցնեմ, գաղոթեմ ես արդյոք իմ աղոթներս լսերի կտարնա։ Հիմա հասկացաք թե ինչու Հիսուսին, եթե երթանք Հիսուս մեզի պիտի նայի և իրսե, որ գույրեք, թուք, գույրեք։ Ուրեմն գույրերը ինչ պետք է ունեն, դեսնելու չանան, դեսնելու պիտի չանան, իսկ եթե չդեսնեն ինչ կունեն, գույրերը ինչ կունեն, եթե չդեսնեն, ուրիշ մեկը գնայն կտնեն, չէ, ուրիշ մեկը իրենց առաջնորդը, գույրին եթե առաջնորդը ինչ կունը, ավետարանը ինչ կսե, երկուկը փոսի գինա։ Ուրեմն պետք է գույրը առաջնորդվի դեսանուհի կողմից։ Հիմա դեսանուհը ով է։ Դեսանուհը մարգարեներ են և իվերջո Հիսուս Քրիստոսն է, իր առաքյալներն են։ Եվ անոն քրեր են, և այսօր անոն հիմնած եկեղեցի են, Աստուծո խոսքը կկարոսվի։ Մենք պիտի օգտագործենք այս Աստուծո խոսքը որպես 6-րդ ըսկայարան։ Այն բաները, որ չենք տեսնել մենք, Աստուծո խոսքը մեզի գցե, որ գա, այդ տեսեն։ Եվ մենք պետք է հավատանք անոր։ Առանց այդ հավատքի գույրերու ճամփորդությունը կարելի չէ։ Գհիշեք, երբ որ Հիսուս ծովին վրա գտալ էր, ալեգոց էր, աշակերտները նախ առաջ կարծեցին, որ ուրվագան մնե, և հետո Հիսուս սա, որ ես եմ, մի վախնակ, և Պետրոսը սա, որ եթե թուն ես հրամայե, որ ես կամ, երկուրը սա Հիսուս, և սկսավ կալելու։ Բայց հետո ալիքներուն նայեցավ և ընդումելու սկսավ, պրգիր ինձ դերսավ, Հիսուս սերկը պրգեց, թուրսանեց, նավ դարավ, ինչու զավ կասկածեցիր, ով թերա հավատ։ Ինչու որ հավատքով սկսավ,
ինքը Հիսուսի խոսքին հավատացն է, «Եգուր ինձ, ոտքի ելավ եւ քալելու սկսա, բայց երբ որ ես ճամփուն ալիքները, յանքի դժվարությունները, ճշփակությունները գուկան, եւ հետո ընդունելու գսկսի մարդը, որովհետեւ խոստումին չի նայեր, խոստումը դվողին չի նայեր, այլ իր դեսածներուն է նայեր». Սիրելիներ, ան որ գուցե այս աշխարհի հավիտենական կյանքի ճամփորդել, պիտի հրաժարի իր աչքերում վստահելու և պիտի փանա իր ականջները, ուրեմն մեր փրկության օրգանը, անդամը աչքերը չէ, այլ ինչ է, ականջներն է, ավետարանի լսողությամբ մենք կփրկվին, ոչ թե տեսնելով կփրկվին. Հիսուսը սաղ Թոմասին թուն է սար և հավատացին, երանի նրան, որ առանց տեսնելու հավատում է. Ուրեմն, մեզ մե ով մարգարե գտարնա աբակային չեմ գիտեր, որ տեսնա այդ բաները և այլն, բայց անա շատ վստահելի չէ, ինչու համար, գիտեք, նույնիսկ մարգարեները միշտ չէին տեսներ այդ աշխարհը. Որովհետև մեկը դիխենտանա, շարունակ երկու աշխարհներու մեջ երկա-երկա չգնար իր հավասարակշռությունը պահել, անոր համար Աստված գարգիլ է, որ մենք շատ տեղյակ դառնանք այդ մյուս աշխարհին մեռնելուց առաջ, մեռնելուց հետո պիտի ապրինք ոն, բայց այս աշխարհի մեջ Աստված ուզե, որ մենք այս աշխարհը ապրինք, սակայն ուղղությունն ունենանք դեպի իրեն և քալենք ըստ իր խոստումին, իր խոստումներուն, իր խոսքերին և հավատալով անոնց, և հավատալով, որ մենք բույրենք, այս հաստատ տեսանողներու կողմէ մենք կառաջնորդվինք դեպի փրկության. Սեզի խոսած էի անգամը, հարուստի և աղկատղազարուսը առագիմ ասմ, չէ, եվ որ հոն հարուստը թժողքի մեջ աչկերի գտանա, գայրի և այլն, հոնդե գհիշե, որ ինքը աշխարի մեջ ինք եղբայր ունի դագարին, և հոնդե Աբրահամին ինչ կսե, կսե, որ հայր Աբրահամ կսե, ինձ ուարգիր վերստին աշխար, թարնամ հոն, ինք եղբայր ունիմ, ես անոնց ուսեմ, որ անոնք ալ ինձի պես սխալ չապրին և այս տաժանքի վայրին չկան, և Աբրահամը գսա անոնց, որ քիրքեր գան, մարգարեներ գան, թողարկան և հավատան, բայց հարուստը գսա, որ չէ գսա, բայց ներերները նեկը եթե հարություն արնե և կա, կհավատան անոր, Աբրահամը ինչ գսա, չէ գսա, եթե քիրքերին և մարգարեներին չեն ավատում, նույնիսկ ներելներից մեկը հարություն արդեն, երկա նոր են միրի չէ ավատան։ Հետևաբար, սիրելիներ, Աստված փաստեր գուտա, հավատան փաստեր գուտա, որ մենք հավատանք, բայց նույնիսկ ներելներին մեկն հարություն արդեն, չէ հավատացողը անոր դիտի, չէ հավատան։ Անոր համար, եթե ես վերստին գարտամ, իմ առաջին գարտացածս Մատթեոսին, երբ որ գույրերը Հիսուսին աչեր գուկան, նայեցեք Հիսուս տարօրինակ սահացումը գահացնեն, Հիսուս դեղում գանք արավ, գանչեց նրանց և ասաց, ինչ է կամենում, որ ձեզ անեմ, տարօրինակ ասում չէ, գույրերը գսեն, որ մեզ օգնեն, Դավիթ Հիսուսին, Հիսուս Դավիթի որդի, և գույր են գուկան, հայտի է, որ գույրը հրաշ գսեն, բայց Հիսուս Դավին գահացնե, ինչ գուզեք, որ կեզ ձեզ անեմ, վեր աչկերը սպացվի, ինչ համար Հիսուս գսե, որովհետև Հիսուս գիտե, որ մարդու և Աստծո հարաբերության մեջ ամենեն կարևոր բանը կամքն է, հավատքն ավելի կարևոր, ամեն ինչ են ավելի կարևորը մարդու և Աստծո հարաբերության մեջ ինչ է եղել, կամքն է, ես ինչ ուսեմ, ոչ թե Աստված ինչ ուզե ինձ տալ, ես ինչ ուզում եմ, եթե մեկը կրգվիր չուզեր, Աստված պիտի չտա,
Aspas bize mesmel ussal açsaymı ovder kırgıvir gusem yes kırgir insin. Hede vapar buyurun da hatsına desnel guzes iraves. Bu da desnel sıkıntılar bir de hat bir dikkat kılıkır. Ailevus bir de çıgar onas mural. Ailevus kezik sıri hat çıgar bir de yetas bir de aşarız. Ma buyurun guzes kablis ame matkezi pamu bu da. Padras destun desnelu ait padas kanadı uçunu kırnas versin el. Yetemi yedasatlarını dağıtsın hem içiye geçsin çeskal soğukanı kadar. Dagavin abrelik panergam. Dagavin korzelik nehtergam. Degi dagavin kümelik şahat arkivat çürergan. Anun kümem zerana maizmez. Ne de o? Ne de o da başvarendiz. Hosal aittir. Çe mezamas mutlunu daretsen. Şat yedes hatne çügen. İnçü amal doğru vedev kiden. Yeti ürens açgeri patsın. An iç bir üpere Badas kanadı uçun müdü kere. Havap ki badas kanadı uçun müdü. Anılamar matik hacak gurutun ödüm ben. Gurutun ödü siren. Bunu ödev yap otter aç geri bir kotsek. Gırnak ser yer atı desin. Atsek ol panak ser aç geri. İstifat et ser açevi yer at iragan kün desin edin. Tamamen gırnağın kere vadayır. Kırna net uzatsı mıdatsel. Yerde sartem, tugutsuz kavardem, lav koz gıkıtmem, sagınem, nagınem, gamustanam, zavak ne rızkılla, aşkarı gıdıdıdın, anun gışınem, yeres pohan kıllam, nakaka kıllam, yerkiç kıllam, sagıllam, nagıllam, yevaylam, galeriye. Yer azlar çat türüne. Yer matik ay siyer az nerede siren? Çen sirer çerezmanı iradan ötüne. Çen sirer. Çen sirer ve or mu koşu bir ırlan. İrenz ammenen gare vurtun vatfan vorter bir ırlan. Çen üzer desneler de. Paç kuzen iren siyer az nere unen al. Kuzen iman al ve yerde sat nere gıdamustanan ve bulun et gıdamustanan ama pahta kuşak nere gelten. İrenz abakan kitna aldı sen. İn şey yavaydı. Bir tram aldı da var abakan kitna. Ayt martı yete abaka kitna. Araç insin kıpırdı. Gerta piyango, ayt notari, notari, ayt pakta kagır da. Çi ayt paneri bu kagayın ki pangı neyi abakan çıkıder. Tolga yerta havuz kılda. Ayt havuz kılda ser burayın ayt martı. Ser yer az nuru burayın. Ser abakan kitna olduysa gege kimse yes hıslısem sesin. Ser abakan yes gidem. Ser kolorim. Ammen mi ödüm? Mekmek. Gidek. Bir de mermi. Ha fayz tuk çeksir herası da. Tuk uzak var. Ser açgeri kosek. Ağol paneri sen. Ağol paneri. Yerde saatin hep ki koseyi kısa inçüye geçsi çeskar aylavuz kesi mektariyeye geçsi çemdesine ay sur kısal ye geçsi gımıt neyin insi mahı gıhiş etsine kuru ve dev onda keris meratsır ay pestarin ki deymen on doğuz ye geçsi gıperen merenler tuk çek derer uvagi dunen gıdanik gıtarek pas merkobuz ülkan bayman ye geçsi guka yevşidak malayken Ye sirenisi var, vatane ısı var. Kone değeni gel, kaç sevkesi mahıdı içerisine. Aslında mahıd, çıldarı tam mı ırla, vat tam mı ırla, yıldan tam mı ırla bu gırzı sanki, la ve bu şu hişe sanki. Pais gareli ay. Hede vapar, ays mışa gütü neç, ammen iç morsun el bu zekesi mahıd. Her ustası üç seri ginoneri, tadronları, sert paregamları, polo kırak canki sevenleri, mors... Değil mi kone ıllav olmuk nes? Yev antraparnas iradan uçan hep. Uremın, sireliner, der hisus mezigı sevur, tuk guyrek. Yev, hisus gı sevur, yes gaskazunen vur, tuk desnel güzel.
Burada yetedesnek serkuhun yek kalik merikidek. Ayn badasanad vutun vurbette ıslanak gidek. Yev anur amar iş güzek, pakçir güzek. Pais ira beskesnel güzes, ayna ben gütücem kesi. Yes yega vurbesi güyreri desnen. Sireyner yev ortuk hosku kalk Aslı hosku kartak Ruç ger bu gümodenak havakin Ays muşagüytü meç Teyev kristonya yer girmine Dar oynak mardır ki Yeti çer trasın kitna voltuk Hacak yegeysi gertak Artem iren amar tetev mardır Aşkes Ruç ardı verikmaç şey Forovedev yegeysi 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 Եվ ուդես պիտի խմես եվ այլն եվ այլն Եվ գամ մոմ պիտու վարես եվ որքլուխուտ մեղը մտնե Եվ գամ նոր կորզմ ու պիտու լա պիտի երտաս մոմ պիտու վարես Այդ է եգեց ու իչ ինչ կորզի գծարա է որ Հետավապար եվ որ մեկը Հիսուսով հետաքրքրվելու գսկսի Թուք դարորինակ մեկը գտարնան Այս դարորինակ չէ, այս տեսը Աչկերով Ձնոների իր աչկերը շոշոպեն, դար ունակ պամը գտեսնեն, բայց կսպասեն։ Հետո մանուկ գմեցնա կամաց կսե, որ հայր գսե, մայր գսե, ես պաներ մը տեսնում եմ։ Քույներ գան, արև գա, ծայիտներ սա, ամիջապես խուջաբի գմակնվին, բժիշկի գտանի։ Ինչ եղավ այս մերդուն, բժիշկն ալգույրը, անալ գկնը, հաղգսը, ասկությագսը, ասոր դեսնելու հիվանդություն գսեն։ Հաղգսը, շատ դուրջ պան մնը, այոգսը պժիշկը, դուրջը, գխանկար է պոլոր սիստեմը։ Ինչ մի դունեց, կործողություն վետք է։ Լավ ուրեք գսը, մադերի գխոտը, աչկը գխանը, երկու աչկնալ, հետո գուտա, արեք գսը, ծեր զավագիչ, ծեր նուման եղավումա։ Այլևս ոչ մեկ խոսք չի գա, գտեսնեմ, ան գտեսնեմ, նան գտեսնեմ, սա գտեսնեմ, չի գա։ Ուրեմն մենք ուրեմն երկրի մեջ ենք և թուք փոքրամասնության մեջ ավելի փոքրամասնություն եք, հմ, նայեցեք եչ միածին ամեն են Սուրբ քաղաքն է, 30-40 հազար մարդ դավրի, այսքան մարդ ենք մենք ոս, քիչ ենք, շատ քիչ ենք, Երևանից ալգուկան, քիչ ենք, հիմա բոլոր հարցը սա է, մենք կտեսնենք, թե իրենք կտեսնեն։ Ես սկսեմ, որ ես չեմ տեսնել առանց այս քրքի։ Ես կտեսնեմ այս քրքի մեջ են։ Հերուստացույցի պես, ինձի ցույց կտա, ով եմ ես, ով ստեղծել է ինձի, ով է Աստված, ով է մարդ, ան ցույց կտա ինձի։ Այս քրքը կտեսնեմ, այս քրքով ես կտեսնեմ, թե ով եմ ես։ Հետավապար դար օրինակը սա է սիրելներ, չու հարցնել է գյանքի էական հարցունները, ինչու համար դաբրում ես, ուր գերտամ ես, ինչ բիդը ուրլամ ես, մերնելուց հետո ինչ կա, Աստված կա, արդածով կգտնվում ես այս աշխարում։ Եթե այս հարցունները դա պիտի չհարցնենք, ինչու համար ապրում ենք մենք, ինչու համար այս ուսերում վրա մտածող գլուխն ու գգրենք մենք։ Այս պաներն են մարդը մարդ ունողը։ Հետավապար մենք չենք սխալում, մենք պարզապես փոքրամասնություն ենք։ Եվ փոքրամասնություն գտում ունենք։ Որովհետև այս աշխարը գույրելու աշխարն է, քիչ առաջ սեզը պատմած իրականություններուս նկատմամբ։ Չենք տեսնել մենք։ Դիեզերքի մեջ ուրիշ դիեզերքներ։ Կքնանաս ուրիշ աշխարի մեջ կփածվիս։ Կմերնիս ուրիշ աշխարի մեջ կպացվիս, գան թրախներ, գան թզոխներ, այս մենք փոքր այս աշխարի մեջ կապրինք, այս կեղևի մեջ կապրինք և գրազենք, որ բոլոր ամեն ինչ ու գելխում էլ, հատվիր, շկվիր, մազերը հարթարել, մի քիչ դրամ պահել և հետո մերն իր և երթարել։ Եվ այս կերիքնսը, որ այդ չէ,
թուք հավերժության, հավիտանականության ուխտավորները գկալեք թեպի հավերժության։ Եվ Աստված կա, եւ Աստված դեսում է ձեզ։ Եվ որ գհավատաք, այնադեն ուքան սերքովը հրեշտակներ, ուքան սերքովը պահպանիչներ, կպահպանվի թուք։ Ինչպես հավը իր ծուղերուն հոգ կդանի, Աստված ամեզը այդպես հոգ կդանի, որովհետև այս մարմիններից թուրս պիտի ելել Աստուծո ուզած հրեշտակներ։ Մեր մարմինների մեջ թևեր կպատրաստեն, մեր մարմինները կհինանան, բայց մեր հոգիները կնորոգվի։ Մենք այն չենք, ինչ որ հայելի մեջ կտեսնենք, ուրիշ բան մնենք մենք։ Եվ դեր Հիսուս կսե, որ թուք չեք տեսներ։ Մենք չենք տեսներ սիրելիներ, որովհետև մեր հոգևոր աչքերը գկարոտին բացվելուն։ Եվ Աստված և Սուրբ Գիրքը գուկա մեր օգնությամբ, որպեսզի շտկե մեր կես կիցածները։ Հիմա արևը մարևը վրա է, եթե մենք նայինք արևի, պիտի տեսնենք ո՞ր կան, այսքան, չէ՞, այսքան գլորակ։ Հիմա գատուները գնային և արևը ո՞ր կան կտեսնեն, այսքան գլորակ։ Շուները գնային և կտեսնեն այսքան գլորակ։ Գովերը գնային և կտեսնեն այսքան գլորակ։ Մենք ալ գնայինք և կտեսնենք այսքան գլորակ։ Բայց մենք գիտենք, որ արևը այսքան է։ Որքան է արևը? 150 միլիոն անգամ մեծ է այս աշխարից։ Հիմա ուտե ենք գիտեմ, աչքերս ինձ գսե, որ արևը այսքան է։ Ինչով գշտգեմ ես այդ աչքերուս ես տեսածը, միտքով և գիտությամբ, չէ՞։ Ես չեմ չափած, որ արևը այնքան մեծ է, դուք չափել եք, ուտե ենք գիտենք, չիրքերից կարտացին, չէ, մեր ուսուցիչները ասան մեզը, անոնց հավատացինք մենք, ուրեմն մեր աչքերով տեսածը, մեր ուսուցիչը, մեր չիրքերը շտկած են, այդպես չէ։ Երբ որ ցպիկ մարնեք, փայտնը չուրին խոտեք, ինչպես կտեսնեք, կոտրված, չէ։ Բայց դուք գիտեք, որ փայտը կոտրված չէ։ Ուրեմն ինչ որ մենք չենք տեսնում, գիտությունը մեր խելքը գուկա օգնելու, որպեսզի մենք հասկնանք։ Երբ որ մանուկն հասկ ուտե, քեդին գինա, գրգին գարնա անիկա, պերանը գտանի, սերքին գզարնես, կսես որ ինչ կա, կսես միկրոպ կա։ Միկրոպ տեսել ես տուն գյանքիտ մեջ, ոչ։ Բայց թե թուք կա ավարակ, որ բժշկագիտությունը ինչ կսե այդ հարցի վերաբերյալ, հետևյալ մանուկն ալ դահավատա, որ թուք ինչ եք ասում անոնց։ Հիմա բոլոր մասնակիցներուն հավատում եք, բայց Աստծո չեք հավատում։ Բոլոր սդախոս, փիլիսոփաներուն, չիդեմ ինչերուն կհավատաք, բայց Աստծո չեք հավատաք, մարգարեին չեք հավատաք, իր քլուխը դված Բողոս Արաքյանին չեք հավատար, ցեզի չէ հավխոսքս։ Ինչպես կլա, Հիսուս կսե, եկա, որպեսզի բույրերը տեսնեն, և տեսնողներն ալ բուրանան, պիտի նայիք, պիտի նայիք կսավեդարեն, թաչ պիտի չտեսնեք, պիտի լսեք, պիտի լսեք, թաչ պիտի չհասկնար, ինչու, որովհետև ձեր սիրտը գարձրացուցիք, չեք փանար, որ Աստծո խոսքը մեր սիրտն է։ Հետևաբար սիրելիներ, պետք է մենք իմանանք, որ մեր էության մեջ տակավին չփացված գեդեր կան, մենք մեր պոտանսիալները չենք գործածել տակավին, մեզ մեր շատ նկարողություններ մերնելուց հետո պիտի փացվի, բայց մենք պետք է հավատանք, ինչպես մանուկը գհավատա իր հոր մոր, աշակերտը գհավատա իր ուսուցիչին, այդպես ալ թուք ալ պիտի հավատաք ձեր եկեղեցականին, Աստուծո խոսքին պիտի հավատաք, ձեր հավիտանական կյանքի մասին, այնադեն ձեր հոգևոր աչքերը պիտի փացվի,
Aynaden tuk bidi desnek, ayn tanıvı uyuşları çen desnek. Tuk bidi naik keresmanın cepunda harutunu bidi desnek nayır. Tuk bidi mutlak yegeçsin, onda bidi desnek nayır harutun arat kisusu. Hacagin meç, hat ukiniyi meç, asuzu marmine, kisusi marmine yev aryunu bidi desnek. Tuk bidi avelsinek sel havatkı. Mer kaç kareru ura kaç vat sisus çıga. Ha, ne kadar tek? Katolik egeci imek kaç vat sisus ka. Men kaç vat sisusu çen kümer kaçın bura. İnço, boru ve de tüm bir dikmez ani gahon. Tüm bir dikmez. Yeta hava tunus dikmez ani gahon. Yeponde kaçın ışanı çe ayır kezi ama kaç vat Kristos'u kırgı çıktı besiniz. Ait yete çunis aniga, ait çıkak bu resimlerden. Niye aynı bir de kaçı nişanı bir de desiniz? Uluşman bir de çıbesiniz. Hınsor mu keyetsin? Kadar yal, hadi gıdrek, Gnaik meçi vortta. Yev gızarmanar. Kısek vor inçbes müdav ays vortı, ays kadar yalkın sorun meç. Urdayan müdatı. Çıga bu eve de, kadar yalk eve de. Urdayan müdatı. Vort urdayan yega vayt kadar yalkın sorun meç. Ha? Çek gider. Zahik şamanagin da gavim müdatı. Çin? Zayık yaradzadeni canç mı yedadze, onda vod mu, vodi mu havgi tıçkadze, yep oranda kutsva zaten mevzere, yep ondayan vod nal inç yaradze, mevzadze. Sireliner, menk mermeçi vodleri çenk desin. Ne yetsek? Çenk desin. Menk yep o zayık yedadze. Mek, mor, çirgin meçeyin. Yek orta gavi nor gıkaleyin. Toğuz veru mer üngerleri et gıkalayin. Hanta tanki serusta suç gıtı deyin. Cancer yedan ye mer sizi meç. İren zuğunere kırın onda. Ay portere kırın onda. Yek deri sus kısev o çes desmutun. Kuyres, neşsı çes desmutun. Nersi vorteri çes desin. Nersi kazanları çes desin. Gıntunin sorgun versin. Yete gıntunin aritka puş veru amar. Hissus kı puşe. Ku agnat verit kıpana, ku sıkhan verut, ku mehkevut nıgatmam. Yev astuzo, yev havidenagan, gyanki nıgatmam. Subtilki meç ağır oynak mı gâ? Savali tep mi ne? Bayc ağır oynak ya. Yav anor et kuzem hos kız avardı. Sub istapanos gâ çe? Arak yav. Yav o inkı başpanes Kristos'u kargozel o metutin hıyanlar. Karer gine deyin. Yav karer gı hıfteyin ilk hukum. Arunler gukar. Yev merneli uğrayer açkeri patvetav. Yev ısav gıdesine musav. Kristos'u gıdesine. Mustera koyunca. Yev tatsav iren kargazoneri. Yev besav vor yerazayın et olur. Ov derisav nere ait olur. Tajani bezgerevin ait olur. İnzi metin oneri. Pais heyecen ile ganıcan meç. Çen gider deyince güne. Nere inzi? Anon kinzi nürer durin. Anon kinzi kezi durin. Hı? Uramın İstepanos'u havadats az sohoskin, Grets az sohoskin, yev ilgenki ve kaburken de sal. İnç vorduğu havadat. Fransatsi kromu havadatsi al. Bir şirma karim vıra kreldi vaze. İnç gidek. Havadumer, ağacım desnumer.
Hı? Havadı mer, ağrısını desin. Uram men poloruz bidi desnek. Poloruz bidi desnek. Aynı for ki havadan. Havad ki şamıt sınır. Bidi çamıçtan kor, ays çirkin havada selen. Pais yete çenk havada, aynadan aynı sıfan evde bir desnek kor, yettere çırtını ilk avin lavdu biner bir zaman. Anor amar yerane anun korun ki havadan, yerane anun kor, Հոգևոր աչքերը փացվել են եւ այս աշխարհին գնային եւ ամեն դա աստված գտեսնեն եւ հավիտենական կյանք գտեսնեն։ Մեր օրհնեցել բոլորը։ Օ՜,